Առնվազն մինչև ապրիլի 24-ը զանգվածային միջոցառումներ չանցկացնելու հայազգային կոնգրեսի որոշումը իշխանական հանրապետականի մամուլի խոսնակ ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը դրական է գնահատում։ Ցանկացած քաղաքական ուժի կողմից ներքաղաքական լարում կամ ներքաղաքական իրավիճակում ցույցեր եւ միտինգներ անելը առաջինը հենց մեր հասարակության կողմից կարծում եմ դրականորեն չեր ընկալվի։ Բայց ամեն դեպքում անկախ նաեւ Զատե Պետրոսյանն է, ՀԱԿ-ն է, թե այլ քաղաքական ուժն է, չգնալ այդ ճանապարհով, դա իհարկե դրական է։ Շարմազանովը կարծում է, ՀԱԿ-ը 2 ամիս դադար վերցրեց ստիպված։ Երեկվա հանրահավաքում Լևոն Տեր-Պետրոսյանը ձեռնպահ մնաց անդրադառնալ ներքաղաքական վերջին իրադարձություններին։ Առաջին նախագահի ձևակերպմամբ Բարգավաճ Հայաստան կուսակցության նկատմամբ գործադրված վայրակ հաշվեհարդարին, ընդդիմության հետագա ծրագրերին և ընդհանրապես քաղաքական դաշտում ակնկալվող վերադասավորումներին, որովհետև հապշտապ դատողություններ անելու սովորություն չունի։ Ուստի ընդդիմության դաշտում կրկին միայնակ մնացած ՀԱԿ-ին ասաց, ժամանակ է պետք իր հետագա մարտավարությունը ճշգրտելու և պայքարի շարունակման քաղաքական ռեսուրսները հաշվարկելու համար։ Տեր Պետրոսյան քաղաքական առաջնորդը այլևս քաղաքական թոշակառու գործիչ է, և նրա գնահատականները շատ ավելի շատ հիշեցնում են քաղաքագիտական գնահատականները, սա փաստ է, և այդ թայմաուտը 2 ամսից վերցնելու թայմաուտը, դա ոչ թե ժեստ էր, ինքը այլ ճանապարհ չուներ, ստիպված քայլ էր։ ՀԱԿ-ի բոլոր քաղաքական հաշվարկները կամ գրեթե բոլոր քաղաքական հաշվարկները կապված են մեկ այլ քաղաքական թիմի հետ, ՀԱԿ-ը վերերացվել Բարգավաճ Հայաստան կուսակցության վերջին վագոնի։ Ժառանգության անդամ Ռուբիկ Հակոբյանը պնդեց, միասնական հարթակի կողմնակից է։ Տեր Պետրոսյանի հայտարարության հետ, թե ՀԱԿ-ն ընդդիմության դաշտում միայնակ է մնացել, համաձայն չէր։ Հալվա ասելուց շուրթերը չի քաղցրանում։ Իշխանությունը շահագրգռված է ուժեղ ընդդիմություն ունենալու հարցում, հայտարարեց հանրապետականի մամուլի խոսնակ Էդուարդ Շարմազանովը։ Կտրականապես մերժում է տեսակետը, թե իշխանությունը կանխեց ընդդիմության հզորացումը, ճնշելով Բարգավաճ Հայաստանին։ Այդ մարդիկ նախ դեռևս ընդդիմություն չեն էլ իրենց հայտարարել։ Երկրորդ, եթե ուժեղ քաղաքական ընդդիմություն լինեին, այս վիճակում չեն լինի։ Ուժեղ քաղաքական ընդդիմությունը մի օր հետո կարծիքը չի փոխում, և ուժեղ քաղաքական ընդդիմությունից քաղաքական թիմի մի մասը 2 օրում չի փոխում կտրուկ իր կարծիքը կամ գնում կամ դուրս գալիս այդ թիմից։ Ուժեղ քաղաքական ընդդիմությունը ես գոնե այդ թևից ձեր նշած կուսակցությունից չեմ լսել, որ որևէ մեկը նշի, որ իրենց նկատմամբ եղել են ճնշումներ։ Առաջիկայում հանրահավաքներ չանցկացնելու կոնգրեսի որոշումը կարծիք հայտնեց Լևոն Տեր-Պետրոսյանը։ Կարճ ժամանակում իշխանափոխության հասնելու մասին հայտարարող ընդդիմադիր այլ ուժերի համար աստեղային ժամ է։ ՀԱԿ-ի առաջնորդը երեկ նաև որոշեց մեջբերում գաղտնազերծել նոր միասնական ընդդիմության կոդավորված ստրատեգիական պլանը։ Դավանույից ցախավելը հեծած 1+1 քայլերքը շուրթերին և Պուտինի հրաժարականի պահանջը կրծքի տակ հասնում են ազատության հրապարակ, ինքնահռչակվում որպես նոր բևեր և ստորագրում քաղաքացիական պայմանագիրը և շարժվելով դեպի Բաղրամյան 26 կյանքի կոչում 100-ամյակը առանց ռեժիմի կարգախոսը։ Սա Բերլինի գրավումից ավելի հանճարեղ պլան է։ Քաղաքագետ Ստեփան Սաֆարյանը հայկական ժամանակի հետ զրույցում իր տեսակետն էր ներկայացրել, թե ում է նկատի ունեցել Տեր Պետրոսյանը։ Դավալույի հատվածը ասել էր կարելի է վերագրել հանրապետություն կուսակցության առաջնորդ Արամ Սարգսյանին։ Դավալույից ուրիշ քաղաքական գործիչ չունենք, որը քննադատած լինի Լևոն Տեր Պետրոսյանին։ 1+1-ը Նիկոլ Փաշինյանի բանաձևն է, Պուտինի հրաժարական պահանջել են Ռաֆի Հովանիսյանը, Շանթ Հարությունյանը, Պարուհի Հայրիկյանը։ 100-ամյակն առանց ռեժիմի կարգախոսն էլ պատկանում է հիմնադիր խորհրդարանին, հետևաբար նրանց նկատի ուներ, կարծիքի հայտնել Սաֆարյանը։ Հիմնադիր խորհրդարանի քարտուղարության համակարգող Ժիրար Սեֆիլյանը Facebook-յան իր էջում գրել է. «Նպատակահարմար չեմ համարում այս օրերին հակադարձել քաղաքական գործիչներին. Մեր ժողովուրդը հոգնել է անիմաստ սենսացիաներից, դրա ժամանակը չէ»։ Ուստի բոլոր լուրջ մտահոգ մարդկանց կոչեմ անում օր առաջ լցվել ժողովրդի համախմբման և ռեժիմի հեռացման գործին։ Ժառանգությունից Ռուբիկ Հակոբյանը կարծում է, Տեր Պետրոսյանի խոսքը Ռաֆի Հովանիսյանին չէր վերաբերվում։ Հիմնականում իր երբեմնի յուրայիններն էին, ընկերներին, որոնց մասին ոչ բարեհաճ, ոչ գեղեցիկ արտահայտություններ հնչեցին, գնահատականներ տրվեցին, չեմ ուզում անդրադառնալ դրան, իսկապես փորձեցի շատ լուրջ գաղտնազրծել Ռաֆին, չգտա այդտեղ, անկեղծ ասած։